Երևանում փետրվարի 24-ին կեսօրից հետո 25-ի գիշերը սպասվում է կարճատև անձրև։ Փետրվարի 26-ին կեսօրից հետո 27-ից 28-ին մարտի 1-ին սպասվում են տեղումներ։ Գիշերը ձյան, ցերեկը ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 25-ի ցերեկը 26-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հանրապետության տարածքում փետրվարի 24-ի ցերեկը 25-ին, 26-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային և հովտային շրջաններում անձրևի, լեռնային շրջաններում ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Փետրվարի 26-ի ցերեկը 27-ից 28-ին մարտի 1-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Նախալեռնային և հովտային շրջաններում ձնախառն անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով, լեռնային առանձին շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Փետրվարի 25-ից 27-ին առանձին վայրերում սպասվում է քամու ուժ գնացում 15-ից 19 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 26-ից 28-ի ցերեկային ժամերին աստիճանաբար կնվազի 8-ից 10 աստիճանով։